Այս սարքը 4-րդ սեյսմի կայանն է, գրանցումը իրական ժամանակում տեղի ունեցող տատանների վակերթի վրա, որից առանց ակնառու տարբերակից այս գիշեր մեզ մոտ տեղի ունեցած Վրաստան-Հայաստան սահմանային գործոնը 4.5 մանգտով երկրաշարժն է։ Օգոստոսի 16-ին ժամը 5:44-ին Վրաստան-Հայաստան սահմանային գոտում Բավրա գյուղից 16 կիլոմետր հյուսիսարևելք տեղի ունեցած 4.5 մագնիտուդով երկրաշարժի գրանցման ձայնագրությունն է, ստացված 3 կայաններից։ Էպիկենտրոնային գոտում ուժգնությունը կազմել է 6 բալ։ Շիրակի և Լոռու մարզերում երկրաշարժը ստացվել է 4-ից 5 բալ, Տավուշի մարզում 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Բնակության կողմից զգացվել էր, հաշվի առնելով երկրաշարժի մագնիտուդը 4.5-ը, մի փոքր ավելի սովորականից բարձր էր։ Երևանում, քանի որ երևի բարձրակ շենքերում շատ հանգիստ վիճակում գտնվող ու հաշվի առնելով նաև ժամանակը, շատ տեսականորեն կամ պրակտիկորեն էլ հնարավոր է զգացած լինեմ։ 70 հետ ցնցում է գրանցվել տեղի ունենում օջախային գոտուլից կաթափում։ Ամենաուժեղը 2.6 մագնիտուդով, որը մայր ցնցումից, պայմանական ասած մայր ցնցումից մոտ 2 մագնիտուդով փոքր է։ Մյուս պարամետրերը հուշում են, որ այս պայդրությամբ չունենք առանձնապես մտահոգվելու կարիք, բայց անկախ ամեն ինչից մեր աշխատանքի բնույթն է, 24 ժամ հետևում ենք երկրագեղում տեղի ունեցող զարգացումներին։ Ջավախքի խզվածքային գոտին մշտապես ակտիվ է, հաճախ են երկրաշարժեր գրանցվում։ Ջավախքի խզվածքային գոտին, որը բաղկացած է 3 սեգմենտից, 1, 2, 3, 18, 19, 20 և 21-ի միջև այս պահ, երկրաշարժերի էպիկենտրոնների քարտեզը կրկին բնակությունը որպեսի համոզվի, որ համեմատաբար մեր ջավախքի այդ գոտին ինքը դրսևորվում է նման երկրաշարժերով։ Հիշեցնենք, որ նախորդ երկրաշարժերը կրկին նույն գոտում էին գրանցվել օգոստոսի 6-ին և 7-ին 3-ից 4 և 4-ից 5 բալ ուժգնությամբ։